Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, Ամանորի խորախորհուրդ այս երեկո Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնից հղում ենք ձեզ հայրապետական մեր սերն ու օրհնությունը եւ սրտագին շնորհավորանքներն ու բարեմաղթանքները։ Տարեմուտի սեմին Բարձրեալից հայցում ենք խաղաղություն համայն աշխարհին, խաղաղություն մեր հայրենիքին, խաղաղություն խռովահույս մեր ողջ ժողովրդին։ Անցնող տարին ազգիս համար լի էր տագնապալի իրադարձություններով, հասարակության մեջ տեղ գտած պառակտումներով, ատելության ու անհանդուրժողության դրսևորումներով։ Ցավոք, նոր տարի մուտք ենք գործում նաև հայոց եկեղեցու եւ հոգեվոր դասի թիրախավորման մտահոգիչ պայմաններում։ Շարունակում են բանտերում ապօրինաբար արգելափակված մնալ եկեղեցականները, ազգային բարերարը եւ նվիրյալ հայորդիներ։ Տարեմուտը, սիրելիներ, հրավեր է նորոգվելու, վանելու մեր կյանքից մերժելի իրողությունները, սրբագրելու մեղսալի ու կործանարար ընթացքները, դադարեցնելու եղբայրադավության քայլերը, իսպառ բացառելու ատելությունն ու թշնամանքը, անհանդուրժողության եւ անօրինականության հանցավոր երևույթները։ Մենք Աստուծո ժողովուրդ ենք, իսկ Աստված խռովության Աստված չէ, այլ խաղաղության, հռչակում է Սուրբ Գիրքը։ Մեր կյանքում երկնապարգև խաղաղությունը, օրհնություններն ու շնորհները հաստատուն են մնում միմյանց նկատմամբ սիրո, ներողամտության եւ համերաշխության դրսևորմամբ։ Հիրավի, խաղաղության եւ սիրո մեջ է գործում Աստված։ Եւ իրական սերն ու ներքին խաղաղությունն են բարիք դառնում թե անհատի եւ թե ժողովրդի համար։ Ազգը զորեղ է եւ պետությունը անսասան, երբ անխաթար են նվիրական արժեքները, ավանդույթներն ու նախնյաց ժառանգությունը, երբ որևէ պատրվակով չի ձևախեղվում պատմական հիշողությունը, կասկածի տակ դրվում մեր Սուրբ Եկեղեցու բազմադարյա առաքելությունը։ Այսօր ընդդեմ եկեղեցու կատարվող պառակտիչ գործողությունները, որ արդարորեն առաջ են բերում մեր հավատավոր զավակների ընդվզումը հայրենիքում եւ սփյուռքում, չունեն որևէ արդարացում եւ չեն ունենա շահեկան արդյունք։ Եկեղեցին չի պատկանում որևէ դարաշրջանի, որում ապրում է, այլ միայն Քրիստոսին։ Առաքելահիմն հայոց եկեղեցին Քրիստոսահաստատ Սուրբ Էջմիածնով երկնավորի շնորհն է մեր ժողովրդին, ազգանվեր, հայրենաշեն ու հայապահպան իր ծառայությամբ։ Տարեմուտի խորհրդաշատ այս պահին, սիրելիներ, հայրապետիս հորդորն է. ամուր եւ աներեր պահենք մեր հավատը, դժվարություններին արիաբար դիմակայելու կամքն ու վճռականությունը։ Թույլ չտանք, որ անցնող տարվա փորձությունները կարծրացնեն մեր սրտերը, հարմարվողականությունն ու անտարբերությունը լինեն մեր ուղեկիցը, տկարացնելով մեր հույսը եւ թուլացնելով մեր ազգային ոգին։ Աննվազ նախանձախնդրությամբ գործենք հանուն արցախահայության իրավունքների պաշտպանության եւ Բաքվում անմարդկային նվաստացումների ենթարկվող մեր հայրենակիցների ազատ արձակման։ Սերն առ հայրենին առ մեր ժողովուրդը եւ մայր եկեղեցին դարձնենք առանցքը մեր կյանքի, ներշնչող ուժը խիզախումների ու հանձնառությունների, իմաստավորումը ամեն զոհողության։ Բարի եւ արժանապատիվ ընթացքով վերահաստատենք եղբայրսիրության, փոխադարձ հարգանքի, զորակցության մթնոլորտը մեր հայրենիքում, ազգային կյանքում եւ միջանձնային հարաբերություններում։ Դժվարին այս շրջանը անտարակույս պիտի հաղթահարենք մեր լույս հավատի, մեր միասնականության, հաստատակամության ու տոկունության շնորհիվ, ունկնդիր առաքելական պատգամին։ Միաբան եղէք, խաղաղություն արէք, եւ խաղաղության ու սիրո Աստուածը թող լինի ձեզ հետ։ Աղօթենք հայոց բանակի սպաների եւ զինվորների, նեղությունների ու կարիքի մէջ գտնուողների, գերեվարուած ու անյայտ կորած եւ բանտերում արգելափակուած մեր զաւակների ու նրանց ընտանիքների համար։ Առ Տէրն ապաւինութեամբ թող մեր հայացքը դէպի ապագան համակուած լինի լաւատեսութեամբ, որով 2026 թուականը կարող պիտի լինենք դարձնել նոր հնարաւորութիւնների տարի, առաւել ամրացնելու եւ զօրացնելու մեր պետականութիւնը, ազգային ինքնութիւնն ու հոգեւոր մեր կեանքը։ Ըստ առաքեալի պատգամի՝ ընթանանք ինչպես լուսոյ որդիներ, քանզի լուսոյ պտուղներն են բարութիւնը, արդարութիւնը եւ ճշմարտութիւնը։ Թող Աստուծոյ սէրն ու շնորհները միշտ սփռուած լինեն հայրենական ու ազգային մեր անդաստանում եւ ամենքիս սրտերում։ Աստուած օգնական եւ պահապան մեր հայրենիքին եւ աշխարհասփիւռ մեր ժողովրդին, այսօր եւ միշտ եւ յաւիտեան։ Շնորհաւոր Նոր տարի։